Օգոստոսի 26-ին պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանն այցելել է Երամսիա վարժական հավաքների մասնակիցներին։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն նախարար։ Զրուցելով պահեստազորի շարքային ենթասպայական ու սպայական կազմի հետ, պաշտպանական գերատեսչության ղեկավարը հորդորել է անել ամեն ինչ հավաքների Երամսիա ժամանակահատվածն արդյունավետ օգտագործելու համար։ Ձեզ խնդրում ենք ևս մեկ անգամ նորից դառնալ զինվոր, նորից ընդգրկվել հայրենիքի պաշտպանությանը, նորից լավ սովորել, ոնց որ դու կարել եք նախորդ ձեր ծառայության ժամանակ, նորից վերհիշեք զենք բռնելը և ձեր առկայությունը այստեղ հիմքը հանդիսանում, որ մեր խաղաղությունը լինի ամուր ձեռքերում և մեր երկիրը լինի պաշտպանված։ Արշակ Կարապետյանը հորդորել է հարգել հրամանատարներին և անվերապահորեն կատարել նրանց հրամանները։ Պաշտպանության նախարարը շեշտել է, որ արվելու է առավելագույնը, որպիսի հավաքների մասնակիցները լիարժեք ներգրավվեն զորամասի առօրյային և մարտական պատրաստության միջոցառումներին։ Կառավարության կողմից արվելու է ամեն ինչ, որ ձեր սոցիալական խնդիրները լուծվի հնարավոր ժամանակ, կարծում եմ, որ կզգակեք որոշումները։ Պաշտպանության նախարարը եղել է նաև դաշտային ճաշարանում և ստուգել սննդի որակը անձամբ համտեսելով մատուցվող ճաշատեսակներից։ Ես ճիշտ ասած փորձեցի ընդունել եկավ։ Շատ համովասաց տեղնա, ամեն ինչը, պարոն նախարար, առանց չափազանցնելու, սովորենք, զինվորենք, պետք է ավելի զարգացնենք, պատրաստենք։ Դժվար է, էլի դա էլա նորմալ։ Դե դժվարությունը զինվորը դրանով տղամարդու համար է բոլորիս։ Դե լավ ապրես։ Դա, ինչ ասեմ, դե բարեախորժակ ձեզ, բարի ծառայություն։ Արշակ Կարապետյանն այցելել է նաև Վրանային Ավան, տեղում ծանոթացել հավաքի մասնակիցների կենցաղ կացարանային պայմաններին, զորամիավորման ու զորամասի հրամկազմին հանձնարարել անել առավելագույնը երամսյա ժամանակահատվածում մասնակիցների որակյալ սնունդն ու կացարանային պատշաճ պայմաններն ապահովելու համար։ Այնուհետև Արշակ Կարապետյանն այցելել է նորաստեղծ հատուկ զորամիավորում, որի ղեկավար կազմին և ենթակա զորամասերի ղեկավարներին է ներկայացրել նորանշանակ հրամանատար գեներալ մայոր Արտակ Բուդաղյանին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը բարձր է գնահատել գեներալ մայոր Բուդաղյանի ավանդը բանակաշինության և հայրենիքի պաշտպանության գործում և ընդգծել, որ զորամիավորման անձնակազմը պետք է մշտապես պատրաստ լինի իր առջև դրված ցանկացած մարտական խնդրի կատարմանը։ Ցանկանում եմ, պարոն գեներալ, ձեզ բարի ծառայություն մեզ բոլորից, խաղաղ երկուտ և բոլորիդ հաջողություն։ Արշակ Կարապետյանը հրամանատարական կազմին հորդորել է անել առավելագույնը Երամսիա հավաքների շրջանակում ստորաբաժանումները համալրած պահեստազորայինների վերապատրաստումն առավել արդյունավետ անցկացնելու համար։ Բավականին լավ մեր զորակոչվածները ներկայացել են զինվորական կոմիսարիատներ, ոչ մի տեղ ոչ մի խոչընդոտ իրենց կողմից չի եղել։ Սա մեզ պարտավորեցնում է այս 3 ամիսը օգտագործել էֆեկտիվ։ Այդ մարդիկ եկել են, պատրաստ են, սովորեն այն ամեն ինչը, ինչ որ մենք գտնելու ենք նպատակահարմար, որ իրենք իմանան և լինեն մարդունակ։ Աշխատանքային շրջայցի ավարտին նախարար Կարապետյանը եղել է Երամսիա հավաքների անցկացման շրջաններից ևս մեկում, հանդիպել պահեստազորայիններին և ծանոթացել նրանց համար ստեղծված սոցիալ-կենցաղային պայմաններին։ Հանդիպան ավարտին նախարարը հավաստել է, որ իր այցերը պարբերական են լինելու, իսկ հավաքների անցկացման հետ կապված խնդիրները գտնվում են իր անմիջական հսկողության ներքո։ Փորձենք իրար հետ պատրաստվենք, աշխատենք, սովորենք, ինչ կարան։ Ցույց ունենք, որ շատ աշխուժ լինի ձեր պատրաստությունը։ Առոտվայինս պարապունքները սկսելու է, կարծում եմ, որ ամեն ինչ անելու ենք, որ շատ էֆեկտիվ լինի։ Չունենք, չէ՞ խնդիր, կրակել, լինամթերք, ամեն ինչ կա։ Ուսումնական կետերը բավարար հրադադարանը արդեն բացահայտված է։ Մենակ կրակայինը չի, այդում տակտիկական պատրաստություն, գործողությունները ստորաբաժանման կազմում, շատ կարևոր է, որտեղ թիմային պետք է լինի մարդը։ Մարդը միշտ անձնական ունակությունները կարևոր է, ըստ թիմային է։
Պաշտպանության նախարարը շնորհակալություն է հայտնել պահեստազորայիններին հայրենիքի պաշտպանության գործին ոչ թե խոսքով, այլ գործով մասնակցելու համար։ Լավ է։